Կարիք չկա ասելու, թե մեր ծրագրերի իրականացման և երկրի զարգացման համար ինչ կարևոր և առանցքային նշանակություն ունի պետական եկամուտների կոմիտեն, և շատ կարևոր է, որ մենք իսկապես կարողանանք գտնել պետեկամուտների կոմիտե, կառավարություն, հարություն, աշխատանքի ճիշտ բալանսավորված նիշը, որը բոլորի համար կոմֆորտ կստեղծի և հնարավորություն կտա, որ մենք մեր պլանները իրականացնենք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ այս վերջին 10 ամսում կատարած աշխատանքի համար, որովհետև դա եկեք խոստովանենք, որ հեշտ ժամանակներ չեն եղել, և ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ այն խնդիրները, որ ի սկզբանե ես դրել եմ, այդ խնդիրների լուծման մեկնարկը ոնց որ թե սկսում է, և մենք լավատեսորեն ենք տրամադրված։ Իհարկե պարզ է, որ պետեկամուտների կոմիտեի աշխատանքը մեծապես պայմանավորված է տնտեսության ընդհանուր վիճակով և տնտեսության ընդհանուր վիճակի հետ, բայց Տվերի կրճատում իսկապես մեզ համար շատ կարևոր ցուցանիշ է և շատ կարևոր ուղղություն է, որը վստահություն է ներշնչում պետական կառավարման մարմինների աշխատանքի նկատմամբ և ընդհանրապես ապագայի նկատմամբ։ Եվ երբ որ 2 օր առաջ մենք ըստ էության տնտեսական բլոկի ներկայացուցիչներով Դիլիջանում քննարկում էինք անում, շատ տարբեր գաղափարներ կար, որ մենք քննարկում էինք, և շատ տարբեր մարտահրավերներ կան, որոնց հետ մենք պետք է առերեսվենք, բայց այդ ողջ քննարկման արդյունքում անընդհատ գալիս էինք, մի տերմին էինք բախվում, հարկեր հնացուցանիշ, հարկեր հնացուցանիշ, և այս առումով իհարկե այդ ցուցանիշը ապահովելու կարևոր գործառույթը առաջամարտիկը պետական եկամուտների կոմիտեն է, և ես շատ կարևոր եմ համարում, և ես ուզում եմ հավատալ, ոնց որ թե դա նաև նկատելի է, թեկուզ ոչ շատ մեծ ծավալներով, թեկուզ ոչ անառարկելիորեն, բայց պետական եկամուտների կոմիտեի նկատմամբ հանրային վերաբերմունքը փոխվում է, վստահության աստիճանը մեծանում է, և ես ուզում եմ, որ այն պրոցեսը, որ սկսված է, մենք պարոն Արանյանի հետ ճանապարհին դա ենք խոսում, պետեկամուտների կոմիտեի իմիջի փոփոխությունը պետք է իսկապես անընդհատ շարունակվի և լավ տեմպերով շարունակվի, և պետեկամուտների կոմիտե ասելով մարդկանց մոտ պետք է բոլորովին ուրիշ ասոցիացիաներ առաջանան, և ես հույս ունեմ, որ այդ գործընթացը արդեն իսկ սկսվել է, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն ջանքերի համար, որ ներդրվում են այդ ուղղությամբ։ Իհարկե այստեղ հատկապես այդ շեշտադրումը անելը շատ կարևոր է, որովհետև այսօր ըստ էության պետեկամուտների կոմիտեն թվայնացման ոլորտում ոնց որ թե մեր պետական կառավարման համակարգի առաջամարտիկն է, իսկ թվայնացումը նույնպես մեր կառավարության համար առաջնահերթություն է, և դա հնարավորություն պիտի տա, որ պետության կողմից մատուցվող ծառայությունների որակը և մակարդակը էականորեն բարձանա, և մենք անպայման այդ ուղղությամբ պետք է գնանք առաջ։ Պարոն Արանյան, մենք մեր աշխատանքային քննարկումների ընթացքում սա խոսել ենք, և կարծում եմ մեր գործընկերները պետք է իմանան, որ մեր աշխատանքային քննարկումների մթնոլորտը վերջին 10 ամսվա ընթացքում հագին բարելավել և ի սկզբանե լարված, գերլարված խոսակցությունները հիմա ոնց որ թե ավելի լարվածությունը վերանում այդ քննարկումների մեջ, և ես դրա համար ուզում եմ ձեզ և բոլոր ներկաներին շնորհակալություն հայտնել։ Ես ուղղակի ուզում եմ այս արձանագրելով մեզ բոլորիս քաջալերել, որպեսզի մենք այս պրոցեսը վստահ և հաստատական շարունակենք, որովհետև իսկապես սա այն կարևոր անկյունաքարերից է, որոնց վրա մենք պետք է մեր ապագան կառուցենք։ Շնորհակալություն։